ես իմ կյանքի ոչ մի փուլում կանանց եւ աղջիկների կողմից ուշադրության պակաս չեմ ունեցել։ Օրինակ Բաքում, երբ ես իջնում էի Բաք, սաղ աղջիկները հավաքվում էին շուրջը, սաղ։ Դե ես հայաթու միակն էի, ով գնդակ ուներ։ Քաղաքով կարելի շատ մաներ ու բաների եմ հանդիպում, ու դուք էլ նկատած կլինեք, օրինակ հեծանավորդները, հեծանիվ քշողները ինչքան են շատացել, չէ՞։ Անհասկանալի կերպով իրանք լցվեցին քաղաք, բայց այն որ լավ է, դզում է։ Այդ ոնց որ Սևը Քանարյանն է լինի, այն որ չգիտենք որտեղից է գա, բայց լավ է, դզում է։ Իմ կյանքում ես շատ եմ սիրավել, էլ շտանգիստ կա, էլ մանիկյուրշից է, էլ պեդիկյուրշից է, էլ ոստիկանության մայոր, էլ ջութակի դասատու, նույնիսկ մի կին օթերևութաբան, մի հրաշալի անձնավորություն էր, ու շատ օրիգինալ, ասում էր, տաղամարդը նման է ձյան, չգիտես երբ կգա, ինչքան կտևի ու քանի սանտիմետր կլինի։ Որ ես նորեկ գնացել հանկասան արսակույտի առաջին անգամ, ես տարել եմ մի քիչ հայկական բաներ, էլի ճաշեր եմ տարել, որ իմ մաման ու պապան պետք տեսնեն, թե ինչ եմ ուտում Հայաստանում։ Տարել եմ Սիրանի ջիր, լավաշ, կալոր հաց, կանադական սասինսկի։ Կոմեդի ստենդափ ուրբաթ օրը Armenia Premium-ի եթերում։